Բարև սիրելի հեղափոխականներ, իմ այսօրվա հայտարարությունում մեջբերում եմ Արեն Լևոն Խեչոյանի «Արշակ արքա» դրասամատ ներքինի վեպից. Թագը ժողովուրդ է, ժողովուրդը հող, հողը թագավոր, իսկ լավ թագավորը ժողովրդի արժանապատվությունը. Սիրելի հայ ժողովուրդ, փետրվարի 18-ին դու ապացուցեցիր, որ ունես արժանապատվություն։ Սիրելի հայ ժողովուրդ, փետրվարի 18-ին դու կրկին ներկայացրեցիր Աստծո կողմից քեզ տրված հայկական բարձրավանդակի նկատմամբ քեզ լիարժեք պատկանող իրավատիրության և հայրենատիրության հայտը։ Խեչոյանը շարունակում է. Մեր հարևան տերությունները երբ ցանկացել են ճզմել, ցածրացել և արհամարել են մեր թագավորներին, մեր ժողովրդին, մեր հողը, մեր արժանապատվությունը։ Միայն Տիգրան Մեծի խորաթափանց միտքն ու հզոր բազուկն էր, որ աշխարհի դրամի մեջ զրնգուն շառաչով մցրեց հայկական թագի պատկերը։ Նրանց հետո այս քանի դար մի լում անգամ չկարողացան կտրել մեր թագավորները, որովհետև դրամ կտրելը հողագնդի վրա արժանապատվություն ու անկախություն էր նշանակում։ Երբ ցանկացել են, քո թագավորներին նաև շպրտել են գահից, մորթել և գերեվարել են մեջբերման ավարտ։ Տարիներ շարունակ մենք ականատեսնենք, թե ինչպես մեր ժողովրդին, որն ունի արժանապատվություն այս կամ այն տերության հանցակցությամբ, թուրք չեն տվել իրացնել իր երկրում թագավոր լինելու իր իրավունքը։ Ականատեսնենք նաև, որ մեզ սպանել և բանտարկել են։ Կրկին այս կամ այն տերության մասնակցությամբ և հանցակցությամբ տեղի է ունենում փորձ օտարել մեզանից մեր երկրում թագավոր լինելու մեր իրավունքը և իրավազորությունը։ Սակայն պետք է այս կամ այն տերության հանցակից մասնակիցներին իրազեկենք, որ այս անգամ ձեր ջանքերը Սերժ Սարգսյանին կարգելու Հայաստանի Հանրապետության նախագահ դատապարտված են և ապարդյուն։ Թող որևէ մեկը չկասկածի հայ ժողովրդի կամքի և հավատի հաստատակամության մեջ։ Մենք կարգ չենք մտածում և հեռուն չենք անտեսում։ Մենք զիված ենք համար համբերությամբ, առյուծին բնորոշ զոհաբերությամբ և նվիրվածությամբ, մեր հազարամյա հայկական վիշապների իմաստությամբ և մեր հայկական արծիվի սրատեսությամբ, որի արդյունքում ճշմարտությունը նվաճելու է մեր հայրենիքի բոլոր տաճարները։ Մեր ժողովուրդը և հայրենիքը կանչում է։ Լավագույն տղերքը վերադառնում են, իսկ սիրելի կանայք նոր հույս են գտնում մեր հայրենիքում։ Հայկական հազարամյակների անցյալը, ներկան և ապագան բոլորիս պարտադրում է սիրել, ապրել և պատերազմել մեր թագի ժողովրդի, մեր ժողովրդի, մեր հողի, մեր հողի, մեր թագավորի, մեր լավ թագավորի ժողովրդի արժանապատության համար։ Ստեփան Դեմիրճյան,